Ladies and gentlemen, it gives me great pleasure to introduce you to my brother from another mother and your adopted son. Please welcome to the stage, Vache Tovmasyan! Այ Ջեք Ջունիորին ասենք, որ մորական կողմից ինչքան Մեքսիկա, հապիկա Սենտրալից ստարված։ Մանումենտի լեգենդներից է։ Ուրեմն ես սկսեմ, ուրեմն 2022 թիվն է, արդեն 2 տարի է Լոսում եմ ապրում, ոչ մի բան չեմ անում, բայց թույն ապրում եմ, ասում ոնց, ոնց որ այդ բան շատ հայ էր, ու արդեն հոգնել եմ այդ թույն գժական միապաղաղ կյանքից, տես որոշել եմ գնամ հանգստանամ, տես Դուբայի տոմսեր եմ առել, ոչ, տես պիտի գնամ, մեկ էլ զանգ է գալի, դա ձեր հետ ուզում է խոսել Շոն Բեյքերը, ես էլ չգիտեմ այդ ով է, դա վախի շոքերս կոտրում եմ։ Ասում, կարող է սրա քարտերով հորմոն են գալի։ Հետո չէ, բացատրում ա, որ ռեժիսորը, դայրեկտոր բան, ուզում ենք, ասում եմ, մեր կինոյի մեջ նկարվես, գլխավոր դերերից մեկն ա, բան։ Ասում եմ, բա երբ ա կինոն, ասում է, 2 շաբաթից։ Ասում եմ, ինչ ապուշ կինո է, որ գլխավոր դերերից մեկի համար 2 շաբաթից է դերասանի ման գալի, ասում եմ, չէ, չեմ ուզում, ասում եմ, Դուբայ պետք է գամ, ցրում եմ, բան։ Ասում եմ, ասում եմ, մի քիչ զանգ ա գալի, բեկալի, բա բարի օր, ախպեր, անունս Կարեն ա, Շոն Բեյքերն ա տղե համարը, բա։ Ասում եմ, Շոն Բեյքերը հայ գողերի ա։ Բա, ես էլ եմ դերասան, ոչ, ասել, կինոյում նկարվելու եմ, ասում եմ, պրոստը ուզում եմ քեզ ասեմ, չմտածես անլուրջ է, ասում եմ, այս դերի համար, ասում եմ, Արսենը պիտի լիներ Գրիգորյան, ու իրոք խոճուճ Արսենը պիտի լիներ, ասում եմ, ոչ, մի տարի փորձ արել, բան, բայց հետո ինչ-որ վիզայի հետ սխալ բան արել, չի ստացվել, դրա համար ոնց որ քեզ ենք դիմում, արի նկարվի, բան, ու ես այդպես շատ իլայի, տես չուզելով, բան, տես նկարվում եմ աշխարհի ամենաուժեղ կինոներից մեկի մեջ, որը 5 հատ Օսկար ա կրում ու լիքը Ընդհանուր առմամբ անորակ շահել ա, կրել, հաղթել ա 149 մրցանակ, 149 մրցանակ ա շահել, ու ամեն անգամ մեր հաղթանակներից հետո ես միշտ պատկերացնում էի Արսենչիկի քաքոտ դեմքը։ Ոնց է ինքն ինձ հիմա ատում, էլի, բայց ես բան չեմ արել, այնպես չի, որ ես իրա ոտի տակ փորել եմ, ես եմ եղել, ինքն ա սխալ արել, ոնց որ ես եմ տեղի եկել, բայց մարդն է, հասկանում եմ, ոչ չատի է, ասեմ, ով չատի, ոնց է սաղ կյանքդ մեր աղջկա համար ասես վիզ դնես, ոնց մի ձև հասնես, ասի, հա, հարսանիքից մի ժամ ուշանաս, գաս դնես իմ հետ ափսակ։ Էլի տես Կարենը զանգել է, բան աղջիկը, Արսենը չի հասնում, կարող ափսակ։ Ուրեմն, բան է, բայց զանգեցի Արսենին, Օսկարից հետո վերջը զանգեցի, ասի, Արս ջան, բան շատ ճիշտ պահեց իրան, շատ լավ պահեց, այնց բան, բա ես հասկանում եմ, ասում, Արս ջան, ուզում եմ իմանաս, որ ես ոչ մի բան չեմ արել, ես դու խոսքի այդպես հա ստացվել, բա հա, Արս ջան, հասկանում եմ, ասում, իրոք, ասում, շատ վատ եմ զգում, էլի, որ սենց հա ստացվել, բայց մորս էլ է ասեմ, ավելին, Աստծուն շնորհակալ եմ, որ ինքը իր վիզան տենց։ Ասի, Արս ջան, բան, ասի, sorry, Բրեդ Պիտն ա եկել, ուզում ա շնորհավորի Օսկարը։ Բայց Օսկարից հետո բան ընկերս ա զանգել Երևանից, ասում, ախպեր, մեզ շատ կարևոր հարց ունեմ։ Ասում, ինչ։ Ասում են, ձեր կինոյի մեջ այն աղջիկը որ կա։ Ասում, հա, Մայքին։ Մի բան անի։ Ինչ։ Ասում են, դու մշտիր։ ընտանիքից ազնվական աղջիկը շատ պրոֆեսիոնալ դերասան է, вообще կապ չունի իր դերի հետ, ասում եմ, ինքը ասես պրիգլը պահվածքներ, էլի շատ, ոնց որ պրինցեսա լինի, ասում եմ, իհարկե զախոտվա, իհարկե փորձեցի, բայց կարայն է շտով։ Էլի Կարենը ինձ ասեց, ուրեմն լսի, ասեց, ոչ մեկի հետ ոչ մի բան, ասեց, դե մի թուշ շարժում, ասեց, գիտես, ինչ է բան, ասեց, մեկի հետ հանկարծ մի բան եղավ, ու ինքը ասեց, ես չէի ուզում, ասենք, բայց ինքը իմ հետ, ասեց, չգիտեմ, սեքսով զբաղվում է, կջնջեն, ասում եմ քեզ, ասում եմ, ռետինով կջնջեն Հոլիվուդից, вообще կհանեն, ասում եմ, պիտի հարցնես, ասում պիտի հարցնես, կարելի է համբուրել, ասենք, կարելի է, ասենք, կամ ավելի լավ, ասում, даже պայմանագիր, թե կոնտրակտ ունես, ասում եմ, ստորագրի, որ այո, ես համաձայն եմ, որ այս ամեն ինչը լինի, որ ես ոնց ես պատկերացնում, ասում, ախր այդ ամբողջ գեղեցկությունը այդ պահի մեջ է, որ դու ասես մոտենում ու համբուրում ես, ոչ թե մոտենում ես կարամ, հա։ Որ պաշվելի որ կարամ, ասում հա, տես պիտի անես, ասում այսինքն ոնց ասեմ, գրգռված վիճակ է, այս աղջիկը սենց հանում է տրոսիկը, հանում ես կոնտրակտը, Եկե ինքը բաց չէ, այս սրա հետ համաձայն չէ, մեզ երրորդ կետի հետ, դու տես այդ վիճակում եք մեզ լոյերի մոտ, որ մի հատ էսի դզի։ Դու ես բերես լավ, որ մի հատ է քո համար կանգնես։ Ուրեմն գնացել ենք after party, Golden Awards-ից հետո, ես էլ տենց իմ մոմենտով հագել եմ իմ ամենատենց բան շորերը, էլի stylish, ես երգիչ թե կարող ես ոնց սենց լենտ, սենց երկար բաներ հագել։ Մենք տես, ալի մի հատ տղա, ձեռը գցում, ասես հավեսում է հետո, ասես ճաս։ Հիմա տես չի եկել, հիմա չի ուզում բերի տամ, առաջի reaction-ս է դա, որ ուզում բերի տամ։ Հետո ասում եմ, լը մի րոպե, կարող է Հոլիվուդը բան, ասում եմ, ոչ թե բերի տամ, այլ համարս տամ։ Մտածում եմ ինչ անեմ, բան, բայց գժված եմ, խռնում ասում, կար, ասում, ասում, ես ասում եմ, մեկը ոնց թշեց։ Ասում եմ, Հոլիվուդ է, եթե մի թշի ձեռ են տալի, մյուս թուշը կլինի։ Ես գնացի այդ օրվանից այդ սաղ մտա, մտա Արմանից, ես քյար թաքվա, սաղ այդ լերբան շորերը ուղարկեցի Արամեն Պետրին։ Գիտեք Արամեն Պետրին։ Բայց գիտեք Վիտամին Club-ի մասին գիտեք, ով է դա Վիտամին։ Ուրեմն մի հատ պատմություն եմ պատմում, ասի ահավոր պատմություն, այս Վիտամին Club-ով Եվրոպայում տուր ունենք, շոուներ ունենք, 15 հատ շոու ենք արել, վերջին շոուն Բելջիումում, Բրասելս քաղաքում, Բրյուսելում է, պրծել ենք շոուները, արդեն սենց լավ ենք, թույն ենք, հանգիստ ենք, բան, մեկ էլ մեր Գարիկը ջեբից հանում է սունկ, մաշկ, ասում, էսի պիտի ուտենք։ Ասում, էս ինչ ախպեր, բան, մեջի մաշկ, բան, աբրգան, բան։ Ասում, չէ, ախպեր, հիշ չես ասում, ասես, բան, մենք ընդհանուր առմամբ շատ դեմ ենք այս բաներին, Գարիկը, բայց ինքը ոչ խմում է, ոչ ծխում է, ասես, վիգեն, բան, ասում է, ախպեր, հազիվ մի հատ տես, վիգեն կայֆ եմ, կտես, ախպեր, ինչ ասես, անում է, մի մետ չեմ ուզում անել, ախպեր, ոնց նեղանում է, բան, ասում է, ախպեր, եկեր, բան, ասում է, լավ, ուտենք, ուրեմն ես, Արամը, Արմուշը ու Գարիկը, ուտում ենք այդ սնկերը, ասես բռերով, ասում ենք, ախպեր, հաստատ ճիշտ բան է, դա ահա կեր, կեր, ասես, ուտում ենք, ասես, մի բուռ ամեն մեկը, ասես, էլի, մեկ է դուռը ծեծում է, բացում ենք այս համերգի կազմակերպիչը, օրգանիզատորը, ասես, տղեկ ջան, գնացինք հայ համայնքի հետ հանդիպում։ Ասում եմ, ոչ։ Ուրեմն ասում եմ, մենք հոր գնաց ենք, արտիստներ ենք, մենք ուզում ենք համեստանալ, ասում չեն գա։ Մյուս տղան սկսում է լացել, ասես։ Ախպեր, ասում, ոչ չի գալի, խայտառական եմ, սա հավաքվել է, մեզ է սպասում, հիմա որ ես հանկարծ ես չտանեմ, ես դառնում եմ ոչ չի բան, բաց սկսում է լացել, ով մեղքն ես գալիս, ասում, Գարիկ, ես երբ է բացում ես սունկը, բան, բա մի կես ժամից, բան, ասում եմ, 5 րոպեով կարամ գամ, հա, հա, 5 րոպեով, ախպեր, մի հատ մտնենք ծիկ անենք ու գանք, ասում, հա, գնացինք, բան, բայց այս տղան չի ասում, որ այդ 5 րոպեն կես ժամ հեռու է։ Ուրեմն ասում են, ասես, ավտոյի մեջ ես իջնում է, ու ես Սենց կյանքը սենց դանդաղել է, ուզում եմ ծիծաղամ ահավոր, փաստորեն այդ մաշինը ինքը բան ունի, որ դեմից այլանդակ ձևի ծիծաղում ես, անկամավոր էլի։ Մենք էլ մտնում ենք ներս 50 հոգի սենց բան, կոստյումներով, ֆոլդերներով, սենց հայ համայնքի այդ ժողովուրդն է, կամերաներով, որ մենք սենց որոշել ես ինչ ուզում, այդ վիճակը, ձեզ նստել են, նստել ենք, սենց չեմ, այն Առնուշի դեմքը չեմ ուզում տենալ, գոռալու եմ։ Սենց նստած ենք, սենց պրոստը գոռում, սենց ահավոր ծիծաղելու ցանկություն ա, մեկ էլ մտնում ա դերի հայ համայնքի Տեր Զատիկ քահանան։ Մտնում ա, ու մի հատ էլ տենց այլանդակ ձևն էր, սենց «Եկեք հայ մերոց սկսենք այսօր ամեն երեկոն, ոտքի կանգնեցեք», սենց բերում է, «Կարմիր, բարի լինես»։ Այ սենց քիթս բռնում է, սխում է։ Այդ ցավը, որ ցավից ոնց որ չլացեք, սենց մոռա։ Ասես նայում ես, էս բանը, էս ահավոր վիճակ, ասես Աստծուն եմ դիմում, ես եմ աղոթում, բայց ուրիշ բան, ասում եմ, Աստված ջան, ասում խնդրում եմ, ասում, էս վիճակից ինձ հանի, ասում միամիտ էս հայ համայնքի մոտ հիմա չգոռամ, ասես խայտառակ չլինեմ, ասում խնդրում եմ, Աստված ջան, ասում խոստանում եմ, կյանքում ոչ մի դրակ չեմ անի, մենակ էս վիճակից երևի, ջոկը խաբում եմ Աստծուն, ինչը որ այդ վիճակից ինձ հանի, վերջը, հիմա սխում եմ, ասես ցավից արցունք ա եկում, էս Տեր Զատիկը ասես, ասես, յանի ինչ հավատացյալ տղա է, ոնց որ արցունքներով հայրերը արտասանում, մի ձև էդի անցած նստանք, հիմա կպել Արամին։ Այդ քաղաքական վիճակում ձեր խորհուրդների մեջ քանի բաներ քիչ են, որ աշխարհաքաղաքական այս վիճակում Ասես լավ դրել, Արամը պրիզնակ ա գալի, որ սատանի պոզեր է։ Ասում եմ, չեք կարծում, այս աշխարհաքաղաքական վիճակում այն պահին, երբ Հայաստանում օրեց օր աճում են աղանդները, սնկի պես աճում են աղանդները։ Արդեն ինֆարկտ է սրտից կողմը, որ Մեկ էլ էս օբյեկտիվները էս կյանքի ձևը, մեկը սցած։ Ալը մի րոպե, Տեր Զատիկ, ասես են տղեկ են բոցն են դա, որ գոմիկ մսրա մելիքը, որ ասում են, «Դե մսրա, մսրա»։ Սես սկսեց խնդալ, օրեքից օգնելու ոնց խնդալ։ Սես խնդում ենք։ Սա մեմես եկի ձեր հումորն ա, չէի ես։ Մեկ էլ Գարիկը դες, «Վարդան սուկով սալատ կեր»։ Վերջը, մեկ էլ Աղնուշը սենց արեց, ես մի հատ ծխենք կամ։ Ո՞վ վայնում, չորս, մենք մի հատ ծխենք կամ, բերել ենք դուրս, մի բլակ վազել ենք էս, մի բլակ էնա խնդացել ենք սարքոյշներից էս էնա, հետ եկանք, սա մարդը դուրսը մեզ ենք սպասում, էս օբյեկտիվները սենց արեց, «Վարժը ջան, ես ժողովում եմ, որ մենք մի դասարանից ենք»։ Ես ասում եմ, լավ, թույն, դու մենից աղջիկ ենք գալի, ասես, Զատիկ, մատիկ, սա ես դռները փակում ենք ռեստորանի, ու մսրա, մսրա։ Ասի, ոչ, ասի, այո, մենք արտիստ ենք և մենք հոգնած ենք։ Ոնց բացատրեմ այդ մարդուն, որ ես իմ աղջիկին արդեն կերել եմ։ Ասես, լուրջ, ասի, հա, ասի, դե հենց էդ ա։ Շնորհակալություն, երեք։